Հայաստանի Հանրապետության առողջապահության նախկին փոխնախարար Վահան Պողոսյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Այս մասին ամրուլը հատվականի եզրույթում նշեց կալանավորված նախկին փոխնախարարի պաշտպան Ռոման Ահարոնյանը։ Պաշտպանի խոսքով դեռևս 2019 թվականի մարտի 7-ից մեղադրանք էր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Այսօր, ինչպես պարզվեց, այդ մեղադրանքն այլևս գոյություն չունի։ Ներկայումս նոր մեղադրանքներ են առաջադրվել, որոնք Վահան Պողոսյանը չի ընդունում։ Ընդհանում է քննություն, կարծում եմ դեռ շատ հանգամանքներ կհստակեցվեն, ինչպես մեղադրանքները, այնպես էլ կալանավորման համար հիմքանդիս ասած հանգամանքը կառուցված է մեկ անձի ցուցմունքի վրա։ Համաձայն չենք վերաքննիչ դատանի որոշման հետ, այն բողոքարկելու ենք։ Մամուլում տարածված այն տեղեկատվությունը, որ կենտրոնի տնօրենից պահանջել է ձեռք բերել և անձնական օգտագործման համար իրեն տրամադրել իբրև կենտրոնի կարիքների համար 17,600,000 դրամ արժեքով գնված ավտոմեքենան որպես կաշառք, հավաստի չէ։ Նույնիսկ վերաքննիչ դատանը այդ մասով չի հաստատել հիմնավոր կասկած։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի առանձնապես խոշոր չափերի կաշառքի մասով հիմնավոր կասկածը հաստատված չէ, այլ հաստատված է 3-րդ մասով։ Այսինքն կաշառքի պատմությունը բենզինի և տեղսպասարկման մասով է, որն ըստ նախաքննության մարմնի ներկայացված թվերի բոլորը միասին մոտ 900,000 դրամի մասին է։ Ընդհանրապես այս գործը լուրջ խնդիրներ ունի վարույթի օրինականության հետ կապված։ Խախտված է քնչական ենթակայության հարցը և մենք այս հարցով արդեն միջնորդել ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին գործ ըստ ենթակայության ուղարկելու վերաբերյալ, քանի որ ըստ քրեական դատավարության օրենսգրքի 193-րդ հոդվածի սա բացառիկ ենթակայության գործ է և պետք է քննվի հատուկ քնչական ծառայությունում։ Նշենք, որ փոխնախարար Վահան Պողոսյանը կալանավորվել է 2019 թվականի մարտին Պողոսյանի դեմ հարուցվել էր քրեական գործ տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոն ՊՕԱԿ-ում մի շարք չարաշահումների կատարման դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով պաշտոնյական լիազորությունների չարաշահելը, որ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Այդ ժամանակ Պողոսյանը չէր կալանավորվել, ազատ էր արձակվել գրավի դիմաց 5 միլիոն դրամի չափով։ Սակայն 2020 թվականի օգոստոսին Պողոսյանի մեղադրանքը լրացվել է ևս մի քանի հոդվածով 2015-16 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով 2 դրվագով։ Հանցակիցը պաշտոնական դիտնօգտագործելով առանձնապես խոշոր չափերով կազմակերպված խմբի կողմից յուրացնելը և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով կաշառք ստանալը ակնհայտ ապօրինի գործողության կամ անգործության համար առանձնապես խոշոր չափերով։ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանը 2020 թվականի սեպտեմբերի 7-ին Պողոսյանի նկատմամբ որպես խափանմամիջոց է ընտրել կալանավորումը։ Նշված քրեական գործով նախաքնության տարբեր փուլերում մեղադրանք է առաջադրվել 12 անձի, այդ թվում նաև Արմեն Հայրապետյանին, որը ազատ է արձակվել գրավի դիմաց։